Սասնած ռերի անդամ Գագիկ Եղիազարյանի խափանման միջոցը փոխվեց, նա ազատ արձակվեց դատարանի դահլիճից։ Սասնած ռերի 10 անդամների հերթական նիստի ընթացքում Գագիկ Եղիազարյանի խափանման միջոցը փոխելու միջնորդությունը միակը չէր։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավորներ Վահե Ենֆիաջյանն ու Շաքե Իսայանը երաշխավորել էին նաև խմբի անդամ Պավել Մանուկյանի համար։ Մեղադրող կողմն էլ միջնորդություն ուներ՝ հարցաքննել Պավել Մանուկյանին նախորդ նիստերի ընթացքում արված հայտարարությունների վերաբերյալ։ Նա մասնավորապես ասել էր, որ ոստիկանի մահվան համար մեղավորը ոչ թե Արմեն Բիլյանն է, այլ Էդուարդ Գրիգորյանը, որը կրակել է պատահաբար։ Դատարանը ցուցմունք տալու հնարավորություն տվեց նաև Էդուարդ Գրիգորյանին, սակայն վերջինս հրաժարվեց պատասխանել մեղադրող կողմի հարցերին։ Երբ հերթը հասավ Պավել Մանուկյանի խափանման միջոցը փոխելու միջնորդության քննարկմանը, մեղադրող կողմն առարկեց այն, նշելով, որ ազատության մեջ գտնվելով նա ճնշում կգործադրի մյուս մեղադրյալների վրա, ստիպելով իրոքտին ցուցմունք տալ։ Դատարանը խորհրդակցական սենյակից դուրս գալուց հետո մերժեց միջնորդությունը։ Պավել Մանուկյանը կմնա կալանքի տակ։